Պարոն Ավագյան, մեզ հայտնի է դարձել, որ անհրահայտ Ռուդոլֆը, որը 5 տարի առաջ ահաբեկում էր հանցավոր աշխարհը և որին մահացած էին համարում, կրկին ակտի գործունեություն է ծավալում, որքանով է այդ տեղեկությունները համապատասխանում իրականությանը։ Այդ տեղեկությունները համապատասխանում են իրականությանը, բայց մեկ բացառությամբ. Ես երբեք Ռուդոլֆին մահացած չեմ համարել։ Մյուսը։ Ես երկու հարց ունեմ։ Մի անգամից երկրորդ հարցին անցեք։ Ես հարցս էսպես ձևակերպեմ. Բոլորիս հիշողության մեջ դերթարմ են 5 տարի առաջ տեղի ունեցած իրադարձությունները, որը կարելի է որպես քրեական պատերազմ որակել և որի պատճառով բազմաթիվ մարդկային զոհեր եղան։ Այնուհանդերձ մեզ հայտնի է դարձել, որ դրանում իր լուրջ դերակատարությունն է ունեցել Կայոտ ռազմականացված ոչ պետական կառույցը։ Խնդրում եմ պարզաբանումներ տվեք։ Կայոտը ստեղծվել է խորհրդային պետության փլուզումից հետո։ Ըստ իմ ունեցած տեղեկությունների նրանց նպատակը խորհրդային կայսրության վերականգնումն է։ Ես չգիտեմ, թե նրանք ինչպես էին պատրաստվում դա անել, սակայն շատ արագ Կայոթը գաղափարական կառույցից վերեացվում է ահաբեկչական խմբավորման բառից բուն իմաստով։ Ճիշտ է, նրանք սովորական ահաբեկիչներ չէին բառից դասական իմաստով, բայց իրենց նպատակներին հասնելու համար օգտագործում էին ահաբեկիչներին հատուկ մեթոդներ, որի համար կառույցի ներսում գերգախտնի հատուկ խմբեր են ստեղծվում։ Շատ հնարավոր է։ Ասագոր, ով է միատ հեռուստացույցը միացրու, Ավագյանի մամլու ասուլիսն ու շատ հետաքրքիր բաներ ասում։ Լավ, Ավագյանն է խոսում։ Կայոթի ներսում հիմնականում երկու խմբավորում է գործել, որոնք կարողացել են ահաբեկչության միջոցով հասնել իշխանության և ազդեցության։ Նրանցից մեկը կոչվել է Ռուդոլֆ, այսինքն Կարմիր Գայլեր, որոնց մասին դուք արդեն տեղեկացված եք, իսկ մյուսը, որի մասին մենք ավելի քիչ ինֆորմացիա ունենք, կոչվել է Ջոկեր։ Եվ հիմա մենք հակված ենք մտածելու, որ այդ խմբի անդամներից մեկը, որը իրեն հենց Ջոկեր է անվանում, աշխատում է Հայաստանում։ Եթե Կայոտն այլևս չկա, ում համար աշխատում այսպես կոչված Ջոկերը։ Մենք դա դեռ չենք պարզել, բայց եթե ժամանակին մեզ հաջողվեց ձերբակալել Կայոտի բոլոր պարագլուխներին, ապա դա մեզ կհաջողի նաև Ջոկերին։ Իսկ ձեզ հայտնի չէ, թե ինչու են Կայոթի նախկին գործակալները իրենց աշխատանքի վայրը ընտրել հենց Հայաստանը։ Ոչ, բայց երբ որ մենք իրենց ձերբակալենք, կհարցնենք այդ մասին։ Առայժմ մեզ մի բան եմ այն հայտնի, որ Ջոկերը Հայաստանում ինչ-որ բան է փնտրում։ Հետաքրքիր է, ինչպես պետք է ձերբակալեք Ջոկերին, եթե ասում եք, որ Ռուդոլֆը մինչև հիմա ազատության մեջ է։ Շատ լավ հարց տվեցիք։ Ռուդոլֆը մեզ համար հիմա որևէ վտանգ չի ներկայացնում։ Դրա համար էլ մենք մեր ջանքերն ուղղել ենք Ջոկերին բացահայտելու համար, որին արդեն շատ մոտ ենք, և դա միայն այն պատճառով, որի տարբերություն Ռուդոլֆի, Ջոկերն առավել անհավասարակշիռ անձնավորություն, հնարավոր է նույնիսկ ասել հոգեկան հիվանդ։ Ես գիտեմ, դու հիմա դիտում ես ինձ և կհասկանաս այն, ինչ որ կասեմ։ Ես արդեն շատ մոտ եմ կանգնած քեզ և շատ շուտով ձեռքիս տակ կապացույցներ կունենամ, թե ով ես դու իրական։ Հիմա կռահիր, թե որ առնետ։